2011 թվականի դեկտեմբերի 17-ին Վիտրոմետ բժշկական կենտրոնում կայացավ Հայկական ուրոլոգիական ասոցիացիայի երիտասարդ բժիշկների գրասենյակի ղեկավար բժիշկ ուրոլոգ Գևորգ Վլադիմիրի Գրիգորյանի 3w.grigorians.am կայքի շնորհանդեսը։ Այս առիթով բժիշկ Գևորգ Գրիգորյանին շնորհավորելու են եկել ընկերներն ու մտերիմները, նաև բժշկության ոլորտում ճանաչված գործիչներ, ուրոլոգիական բնագավառի անվանի ներկայացուցիչներ, բժշկական մի շարք ասոցիացիաների անդամներ, տեղագործական ընկերությունների ներկայացուցիչներ, արվեստի գործիչներ, մամուլի ներկայացուցիչներ։ Ինտերնետն այսօր համարվում է տեղեկատվությունների տարածման գլխավոր աղբյուրներից մեկը, և հարկավոր է աշխարհի զարգացումներին համակայել ընթանալով տեխնոլոգիական արդի նվաճումները ծառայեցնել ճիշտ նպատակին։ Այս գիտակցմամբ բժիշկ Գևորգ Գրիգորյանը նախաձեռնեց ստեղծել մասնագիտական կայք, որը օգտակար տեղեկատվությունից ու խորհուրդներից բացի կօգնի մշտական կապի մեջ լինել հիվանդների հետ և տալ նրանց հուզող բազմաթիվ հարցերի պատասխաններ։ Հյուրերին Գևորգ Գրիգորյանը հանգամանալիս ներկայացրեց Գրիգորյանս.am կայքը, որը բաղկացած է բազմաթիվ բաժիններից։ Ուրոլոգիան բժշկության արագ զարգացող և կատարելագործվող ճյուղերից է, և Գրիգորյանս.am կայքը կնպաստի հասարակության առավել բարձր իրազեկվածությանը, կօգնի այցելուներին տեղեկանալ այս ոլորտում կատարվող փոփոխություններին, ինչպես նաև իրականացնել մի շարք պրոֆիլակտիկ միջոցառումներ։ Կայքի պարբերական թարմացումներով զբաղվում են ոլորտի մի շարք առաջատար մասնագետներ, որոնք մշտապես կներկայացնեն հրապարակվող ամենատարբեր հոդվածների, վիճակագրությունների, առավել տարածված հիվանդությունների վերաբերյալ ինֆորմացիաներ։ Գրիգորյանս.am կայքում հերթականությամբ ներկայացված են բժիշկ Գրիգորյանի կենսագրական և աշխատանքային փաստերը, կլինիկական հետազոտություններն ու վիրահատությունները, առավել հաճախ տրվող հարցերը, ուրոլոգիական ոլորտի արդի նվաճումներն ու բուժման ժամանակակից մեթոդները։ Կայքում առանձին բաժնով է ներկայացված կապը հիվանդների հետ և այն ինչ կարևոր ու հետաքրքիր է իմանալ յուրաքանչյուրիս։ Իսկ իրադարձությունների համար նախատեսված հատվածում լրացված է ոլորտի կարևորագույն միջոցառումները։ Կայքը նախատեսված է հասարակության լայն զանգվածների, ինչպես բժիշկ մասնագետների, ուրոլոգիական տարբեր հիվանդությամբ տառապողների, այնպես էլ սեփական առողջությամբ մտահոգվողների համար։ Ելնելով մասնագիտական տերմիններից ու գրականությունից, կայքը ռուսալեզու է, առաջիկայում նախատեսվում է պատրաստել կայքի անգլերեն և հայերեն բաժինները։ Այցելելով Գրիգորյանս.am կայք, այստեղ դուք կգտնեք ձեզ հուզող բազմաթիվ հարցերի պատասխաններ։ Կայքի վերաբերյալ հնչեցին բազմաթիվ կարծիքներ, տեսակետներ և մաղթանքներ։ Հաշվի առնելով այսօր համացանցի զարգացումը, աշխատանքային պայմանները, հասարակության, մարդկանց զբաղվածությունը, դա թույլ է տալիս մարդկանց գտնվելով իրենց աշխատանքի վայրում, ժամանակին տեղեկանալ իրենց հուզող հարցերի պատասխանների մասին, արդի բժշկության զարգացման նորագույն տեխնոլոգիաներին, համացանցի միջոցով ավելի հեշտ են տրվում հարցերը առանց ամանչելու, առանց կաշկանդվելու։ Դա թույլ կտա հիվանդին բոլոր իր հարցերի պատասխանները ստանալ, որից հետո նոր դիմել բժշկի։ Դա առաջադեմ մտածելակերպն է նրա, որ այսօր դրսևորվեց։ Ես կարծում եմ, մենք բոլորս պետք է օրինակ վերցնենք նրանից և աշխատենք այս ուղղությամբ։ Ես գտնում եմ, որ Գևորգի նախաձեռնությունը ոչ թե որպես իմ երկոր, շատ պիտանի է։ Եթե մենք առաջ օգտվում էինք ինձ համար հասարակեր դիսկվի հեռախոս, հիմա մեր երեխաները iPod, iPad, то есть ինֆորմացիոն բազան, եթե առաջ հաճախակի վերցնում էին փողոցից, մի զասերական զարգացման մասին, թե ինչ ավակ ընկերներից, հետո մի քիչ եկավ, զարգացավ, սկսվեց դպրոցում ծրագրվեր, մցան վեր կա տենց առարկա, էթիկայի պսիխոլոգիա սիմեինի ժիսնի։ Մի զասերական համակարգ ամենագաղտնի, ամենափակ, ամենաանձնական, ամենաամոթխալի համակարգերից մեկն է։ Ես որպես բժիշկ դիագնոստ, որը տարբեր հետազոտություններով առնչվում է եւ այդ ոլորտի հետ, գտնում եմ, որ պետք է լինի սայթ, որտեղից մարդ ինֆորմանա, ինչ անի, ուր գնա, ում դիմի, ողջունելիա եւ այս սայթի ծնունդը, կծանվեն իր հետևից յուրաքանչյուր ուրիշ սայթեր, ես վստահ եմ, եւ կան ինչ-որ սայթեր, տարբեր ֆարմատներով, կլինի առողջ կոնկուրենցիա, դրա մեջ կշայենք միայն մենք, ժողովուրդը, որտեղ պետք չէ առանձնացնել բժիշկներ ժողովուրդը։ Գրիգորյանս.am կայքի շնորհանդեսին հյուրերից շատերը փաստեցին, որ լավ մասնագետ ու բժիշկ լինելուց զատ Գևորգ Գրիգորյանը նաև հիանալի ընկեր է, սրտակից ու նվիրված։ Ինքը իմ համար դարձավ Հայաստանում ամենահարազատ մարդկանցից մեկը։ Ինքը դե շատ հասնող մարդ է, շատ հասնող մարդ է, իմ կարծիքով լավագույն բժիշկներից է ինքը հանրապետության։ Գևորգը որպես մարդ մեծ հաջողությունների է հասել այս
այս կյանքում, որպես ընկեր, որպես ընտանիքի անդամ եւ որպես մասնագետ. 2012 թվականի սեպտեմբերին կլրան արդեն շուրջ 9 տարի, որ ճանաչում եմ Գևոր Գրիգորյանին. Կարամ ասեմ, որ իմ առօրյա կյանքի ամենամոտիկ ընկերներից մեկն է, ու բացի լուրջ մասնագիտական հաջողություններից, որոնց որ կարողացել է հասնել այս բավականին կարճ ժամանակի ընթացքում, ողջ կյանքի ընթացքում շատ լուրջ մարդկային ֆակտորների ու շատ լուրջ մարդկային որակների տեր անձնավորությունն է ինքը, քանի որ իր նման հասնող, իր նման հասկացող, իր նման ընկերներին նվիրված եւ ցանկացած բանին պատրաստ ընկերներին օգնելու եւ ցանկացած բարոյական հարց ամենաճիշտ ձեւի լուծում տալու ոլորտում իմ ճանաչած ամենահասնիվ ամենալավ մարդկանցից մեկն է, ու այդ ամեն ինչը շատ կարևոր որակներ են բժիշկ մասնագետի կյանքում, քանի որ միշտ չի, որ զուտ շահը կամ զուտ մասնագիտական հմտությունն է, որ պետք է դրդի եւ առաջնորդի մարդու իրագործունեության մեջ, այլ ավելի շատ ու ավելի առաջնահերթ դիմացինին հասկանալ եւ հիվանդին կամ պոտենցիալ քո հաճախորդին մոտենալ ոչ միայն որպես հիվանդության տեր կամ հիվանդության տանող, այլ որպես անձ անհատ, որի որ այդ հիվանդության պատճառով ինքը ունենում է նաեւ հոգեբանական խնդիրներ, եւ դու պետք է բուժես ոչ միայն մարմինը, այլ նաեւ հոգին։ Եվ այդ ոլորտում ես կարող եմ ասել, որ իր նման մասնագետ եւ այն թե ինչ ոչ կզարգանա ու ապագայում կլինի, շատ քիչ է լինելու թե Հայաստանում, թե ամպագորգոր չեմ ուզում հնչել, բայց նաեւ աշխարհում, որովհետեւ իրոք եզակի անձնավորություն է։ Սովորաբար կյանքում ինչպես է լինում, աշխատանք եւ ընկերություն գաղափարը իրանք հաճախ իրար հակասող գաղափարներ են, ինքը շատ եզակի մարդկանցից է, ով կարողանում է դա շատ լուրջ բալանսի եւ հավասարակշռության մեջ պահի, այն առումով, որ ոչ մի անգամ չի եղել, որ իր անկերներից որևիցե մեկին օգնություն պետք լինի եւ ինքը չհասնի եւ չմասնակցի, ասենք, որևէ հարցի լուծման, բայց դրա հետ միաժամանակ չի եղել ոչ մի անգամ, որ ես տեսնեմ, որ բացակայության կամ որևէ աչքաթողության պատճառով դժվի իր մասնագիտական գործունեությունը։ Դրա համար կարող եմ ասել, որ այդ հասարակշռությունը իր առօրյայի մեջ ինքը դերազանց կերպով կարողանում է պահի։ Ես ինքը մաղթեմ, որպեսզի բոլոր են սկսված գործերը եւ բոլոր են հիմնական առանելիքները, որ մենք այսօր անում ենք, բերեն իրենց անպատասխան արդյունքները ապագայում, եւ ամենակարևորը առողջություն, ուժ, եռանդ, որովհետեւ շատ ծրագրեր ունենք, որ այդ ամենը կարողանանք իրականացնել, իհարկե ի բարօրություն մեր ազգի, ի բարօրություն մարդկության առհասարակ եւ առողջության գաղափարին բոլոր մարդկանց համար։ Կայքի ստեղծման գաղափարը ներկայացրեց նաեւ հենց ինքը՝ բժիշկ Գևոր Գրիգորյանը։ Բժշկության մեջ եմ 2008 թվականից, երբ ավարտեցի Երևանի պետական բժշկական համալսարանը, այնուհետև որպես կլինիկական օրդինատոր սովորել եմ թե ուսուցաբանության ազգային կենտրոնում եւ թե հանրապետական հիվանդանոցում որպես մեծ բժշկության փոքր մասնիկ, այսպես կոչված։ Ինչի եւ կայքի ստեղծման անհրաժեշտությունը եւ ցանկությունը իմ հետ արել եմ այդ ողջ ճանապարհը 2008 թվականից ի վեր, սակայն 2011 թվականին իմ նեղ մասնագիտական կրթական զուտ պրոցեսը ավարտելուց հետո, այսինքն ուրոլոգի լիցենզիա ստանալուց հետո, ավելի ակնհայտ դարավ տվյալ կայքի ստեղծման անհրաժեշտությունը, նաև հաշվի առնելով մեր բնակչության քիչ տեղեկացված լինելը, նաև հաշվի առնելով մեր բնակչության շրջանակներում ուրոլոգիական հիվանդությունների զգալի աճը երիտասարդության շրջանակներում։ Տվյալ կայքը ստեղծված է այն պատճառով, որ մեր հասարակությունը ներկապահին շատ խիստ զբաղված է, այսպես կոչված, իրենց ավելի առավել կարևոր գործառույթներով, այսինքն իրենց աշխատանքով, եւ ժամանակ չի գտնում թե այցելել բժշկի, թե դիտել որոշ առողջապահական հաղորդաշարեր, որոնք բավականին լուսաբանում են խնդիրները, եւ կայքը ստեղծված է, որպեսզի իրենք կարողանան ինտերնետային իրենց սեղմ ժամանակի ժամանակը օգտագործելով կարողանան տեղեկանան իրենց հետաքրքրող հարցերի վերաբերյալ, կարողանան գտնել իրենց հետաքրքրող հարցերի պատասխանները եւ կարողանան adekvat կողմնորոշվեն, թե արդյոք իրենց մոտ ինչ-որ խնդիր կա, թե ոչ, հարցուղել բժիշկին, կապ հաստատել իրենց ցանկացած բժիշկի հետ։ Դրա համար արդեն կան նախատեսված կայքեր, իմ կայքը որպես բժիշկների այսպես կոչված ռեգիստր չի նախատեսվում, այն նախատեսվում որպես ուրոլոգիական աշխատանքային խմբի պաշտոնական կայք, ովքեր որ պատրաստ են աջակցել եւ օգնել բնակչությանը իրենց ցանկացած խնդրի ընթացքում։ Կայքը բաղկացած է զանազան բաժիններից, թե պացիենտի համար հետաքրքիր եւ թե նեղ մասնագետների համար հետաքրքիր, որը կարող են
իրենց առօրյա պրակտիկայում կիրառել նման տեղեկատվությունը։ Արդեն կայքը կարելի ասել ծնվել է այսօր, բայց արդեն հագեցած է բավականին տեղեկատվությամբ եւ այդ տեղեկատվությունը օրեցօր հարստանալու է այլ առավել։ Իմ երախտիկի խոսքը ուզում եմ հղել առաջին հերթին իմ աշխատանքային թիմին, ովքեր որ ինձ շատ օգնեցի, տվյալ պրոյեկտի կայացմանը աջակցեցի։ Ուզում եմ շնորհակալություն խոսք հղեմ իմ ուսուցիչներին, ովքում շնորհիվ ես այսօր կարողանում եմ վիրահատել եւ ժողովրդին օգտակար լինել բուժելով գոնե որոշ մարդկանց, այսպես ասեմ։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել իմ ներկայիս ղեկավարությանը, որտեղ որ ես աշխատում եմ, իրենց աջակցության համար եւ իրենց պատրաստակամության համար օգնություն ցուցաբերել ինձ իմ նախաձեռնությունների մեջ։ Եվ բոլոր այն մարդկանց, ովքեր որ ներկա եղան տվյալ գայքի ներկայացմանը եւ հարգեցին տվյալ պրոյեկտը եւ ինձ։ Ընդանալով աստիճանական զարգացման հուսալի ուղով, բժիշկ Գևորգ Գրիգորյանը հաստատուն քայլերով շարունակում է բազմաթիվ նորամուծություններ կատարել, բժշկության ոլորտում հարթելով առաջընթացին նորանոր հորիզոններ։